Շատ քիչ ժամանակ ա մնացել այս առանձնատունը գնելու համար, նկարագրել ուղղակի իմաստ չկա, տեսնում եք ինքներդ, հատուկ ամերիկյան ոճի դիզայներներ են աշխատել այս առանձնատան վրա։ Եկեք, ունենք շատ քիչ ժամանակ նաև նկարահանելու համար։ Գտնվում է գլխավոր փողոցի վրա, միացնում է երկու գլխավոր փողոցներ, կողքերը ակտիվ շինարարություն է գնում, որը հետագայում կբարձրացնի տան արժեքը։ Տեսնում ենք, մեծ լողավազան ունենք, ունենք զրուցարանի հատված, մի փոքր կարգի բերելով, կոսմետիկ վերանորոգում կատարելով դուք կունենաք հոյակապ առանձնատուն։ Վերևի հատվածը հարթ տանիք ա, կարաք ստանաք որպես տերասա, այնտեղ էլ նույնպես կարաք ձևավորեք հետաքրքիր տեսարանով գեղեցիկ անկյուն ձեր համար։ 1000 մետր հողի վրա 255 մետր շինություն, սա միայն փաստացի թղթերի մեջ ինչ որ գրված է, բայց իրականում ունենք 1200 մետր հող եւ 320 մետր շինություն։ Տեսեք ինչ գեղեցիկ առանձնատուն ունենք, կրկնում եմ, ամերիկյան ոճի վերանորոգված, հատուկ դիզայներներ են աշխատել այս տան վրա։ Իհարկե ունենք փոքրիկ կոսմետիկ թերություններ, որը այս պահին հեռախոսով նկատելի չի։ Ունենք 3 սանհանգույց, 3 ննջարան, որից մեկը մաստեր տարբերակով եւ մեկ մեծ զգեստասենյակ։ Փորձեմ ձեզ շատ արագ ցույց տամ, որովհետեւ իրականում իրական ժամանակն է այս առանձնատունը գնելու արդեն։ Մեկ մանկական սենյակ բաց պատշգամբով, մեկ մաստեր ննջարան իր մեծ զգեստասենյակով, երկրորդ ննջարան, երրորդ ննջարանը եւ սանհանգույց։